Ողջունում եմ ձեզ հայկական խոհանոց ալիքում և առաջարկում եմ միասին պատրաստենք տապակած հավի կրծքամսով շատ համեղ աղցան։ Հավի կրծքամիսը նախքան տապակելը պետք է մարինացնենք, ինչի արդյունքում աղցանը ստացվում է շատ համեղ և տարբերվող։ Աղցանը պետք է մատուցենք չորահացերով, որը ևս մենք միասին կպատրաստենք։ Նախքան բաղադրատոմսին անցնելը պարտադիր բաժանորդագրվեք, եթե մինչև այժմ չեք բաժանորդագրվել և սեղմեք զանգակ կոճակը, ինչպես նաև հավանեք տեսանյութը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ հին ու նոր բաղադրատոմսեր։ Աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Խորանարդների ենք բաժանում հացը, ես վերցել եմ ահանման բուխանկա և օգտագործել եմ միայն կեսը։ Կարող եք վերցնել տոստերի համար նախատեսված հաց կամ օգտագործել նախորդ օրվանից մնացած հին հացը։ Հացի վրա ճզմում ենք 1 ատամիկ սխտոր, ավելացնում ենք կարմիր քաղցր պղպեղ կամ պապրիկա ըստ ցանկության, որը գեղեցիկ գույն կհաղորդի մեր չորահացերին։ Ավելացնում ենք 1 պտղուն ծաղ, սև պղպեղից ճաշակի և 2 ճաշի գթած ձիթապտղի ձեթ։ Եթե ձեռքի տակ ունեք խորովածի համեմունք, իմ ավելացրած համեմունքների փոխարեն ավելացրեք խորովածի համեմունքը, այդպես էլ շատ համեղ է ստացվում։ Հացի կտորները խառնում ենք, որպեսզի համեմունքները մի լավ տարածվեն։ Հացը լցնում ենք ջեռոցի տապակի մեջ և չորացնում ենք 5-ից 7 րոպե։ Ջեռոցի ջերմաստիճանը պետք է լինի 150 աստիճան։ Հավի կրծքամիսը երկարությամբ կտրում ենք, այնուհետև բաժանում ենք խորանարդների։ Մսակտորները շատ փոքր չենք անում, որպեսզի տապակվելու ընթացքում դրանք չչորանան։ Այս աղցանի համը կախված է, թե ինչպես ենք համեմում միսը։ Ի դեպ, բաղադրատոմսի մեջ օգտագործվող բոլոր բաղադրիչների ճշգրիտ չափաբաժինը կգտնեք նկարագրությունների բաժնում։ Հավի կրծքամսի վրա ճզմում ենք 1 ատամիկ սխտոր, ավելացնում ենք մի փոքր աղ, կարմիր քաղցր և սև պղպեղ։ Ավելացնում ենք նաև 2 ճաշի գթալ սոյայի սոուս և 1 ճաշի գթալ ձիթապտղի ձեթ։ Երբեմն մեկնաբանությունների բաժնում գրում եք, թե ինչով կարելի է փոխարինել սոյայի սոուսը։ Հարգելիներս, սոյայի սոուսը ոչնչով փոխարինել հնարավոր չէ։ Հավի կրծքամիսը մի լավ խառնում ենք և մի կողմ ենք դնում, որպեսզի մարինացվի։ Այդ ընթացքում զիգզակաձև դանակի օգնությամբ ձողիկաձև կտրատում ենք 2 միջին չափի վարունգ։ Վարունգը աղցանին յուրահատուկ թարմություն կհաղորդի։ Բոլոր բաղադրիչները զիգզակաձև դանակով կամ ինչպես մենք ասում ենք գաթայի դանակով կտրատելով աղցանը ձեռք է բերում շատ գեղեցիկ տեսք։ Վարունգը լցնում ենք աղցանամանի մեջ և կիսալուսնաձև կտրատում ենք 3 խաշած ձու։ Եթե սիրում եք կեսար աղցանը, ապա անհնար է, որ չհավանեք նաև այս աղցանը, պատրաստեք, ճաշակեք և մեկնաբանությունների բաժնում կիսվեք ձեր կարծիքներով։ Ձուն ևս լցնում ենք աղցանամանի մեջ և ձողիկաձև կտրատում ենք 70 գրամ դեղին պանիր։ Որպեսզի աղցանը համեղ ստացվի, վերցրեք այնպիսի պանիր, որը շատ աղ չի պարունակում։ Հարգելիների, շուտով հայկական խոհանոց ալիքի բաժանորդների թիվը կհասնի 45,000-ի։ Շնորհակալ եմ, որ բաժանորդագրվել եք, դիտում եք իմ տեսանյութերը, հավանում եք և գեղեցիկ մեկնաբանություններ եք գրում։ Ես շատ եմ սիրում հայկական խոհանոցի մեր մեծ ընտանիքը և գնահատում եմ յուրաքանչյուրի ներդրումը մեր մեծ ընտանիքը ստեղծելու գործում։ Մարացնում ենք մի փոքր փունջ սամիտ և ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա։ Մինչ մենք նախապատրաստեցինք բոլոր բաղադրիչները, չորահացերը արդեն պատրաստ են։ Ցանկության դեպքում աղցանի մեջ կարող եք ավելացնել խանութից գնված արդեն պատրաստի չորահացեր։ Թավայի մեջ մի փոքր ձեթ ենք լցնում և տապակում ենք արդեն լավ մարինացված մսակտորները։ Միսը տապակում ենք 8-ից 10 րոպե, շատ չենք չորացնում։ Չեք պատկերացնի իմ խոհանոցում ինչ անուշ բույր է տարածվել։ Եթե դուք էլ միսը համեմեք այս եղանակով, արդյունքը կգերազանցի ձեր սպասելիքները։ Երբ միսը արդեն պատրաստ է, թողնում ենք հովանա և ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա։ Վերջում աղցանը համեմում ենք մի փոքր աղով, չմոռանալով, որ միսը և պանիրը արդեն աղ են պարունակում։ Այլևս սխտոր ավելացնելու անհրաժեշտություն չկա, քանի որ աղցանի մեջ սխտորի համը շատ լավ զգացվում է։ Վերջում ավելացնում ենք 50-ից 70 գրամ մայոնեզ և բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք։ Չորահացերը աղցանի մեջ չենք լցնում, որպեսզի դրանք խրխրթան մնան։ Ավելացնում ենք աղցանը մատուցելիս։
Բոլոր բաղադրիչները մի լավ խառնելուց հետո աղցանը անմիջապես մատուցում ենք։ Դե ինչ հարգելիներս, մեր աղցանը արդեն պատրաստ է, այն ստացվել է շատ համեղ, վիտամիններով հարուստ, խրխրթան, մստակտորները շատ համեղ են, իսկ չորահացերը յուրահատուկ համ և հոտ են հաղորդում այս աղցանին։ Այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։